Օպա, տես, միանգամից այն ձերքը որտեղ որ դանակն է, շունիկը բաց չի թողում ձենքը, շարունակում է արձակումը միանշանակ չթողելով Դավիթին մոտենալ Էվային, Դավիթ փորձի մոտենա Սևային, ապրես, Տորը չի թողնում ուղղակի, այո բնականաբար, հնարավորություն չի տալիս, այդ ես դոր ապրես, խարաշո, և ամենակարևոր ես ամենի մեջ, պետք է կարողանալ հանգիստ դադար տալ այս աշխատանքը, որովհետև եթե շունը չի կառավարվում, նա դառնում է իրական զենք, նա պետք է հանգիստ մի հրամանից բաց թողնի, և այսպիսով պատրաստ, ուղեղով, եթե քո վրա հարձակվում են, Տերը միգուցե չհասցնի հրանք տա շունիկին, բայց շունը պետք է ինքնուրույն որոշում կայացնի, որպեսզի ապահովի քո անվտանգությունը։ Ինքը թիկնապահ շունիկը այս պարագայում քո թիկունքին կանգնած է։ Եվ այսպիսով պատրաստվում ենք հետևյալին։ Դավիթը մեր ֆիգուրանտը փորձում է կրակոցներ արձակի օդ եւ հարձակվի Եվայի վրա։ Ապրես, շատ լավ է, նորից տեսնենք ապրես, հիասքանչ աշխատանք, ապրես տոր, պահի, Էվա դու անվտանգ ես, ապահով ես, տոր, ատու, ապրես, հիմա ուղեկցում ենք մեր ընկերոջը բեմի հետև, տեսնենք տորի հետ ոնց ենք ուղեկցելու, որովհետև այս աշխատանքը շատ բարդ է, բայց դու ընթացքում Էվայի մոտ գնալուց մի հատ Էվայի վրա նորից փորձի արձակվես, գնացինք, ուղեկցում ենք իրան և հիմա տեսնենք Էվայի վրա արձակում է տոր դուրդի, ապրես,